ինչքան հնարավոր են գործիքներ կիրառել խստացնելու, փակելու այն ճանապարհը, որը հնարավորություն կտա, ուրեմն անչափահաս երեխային առնչվելու այդ խաղասրահների հետ, այնքան մեզ համար կարևոր է։ Ես ճիշտ ասած ուզում եմ ընթերցել մի փոքր, այսպես ասած, 2013 թվականի ֆինանսական մուտքեր, որոնք առաջացել են այդ խաղասրահների ընկերությունների արդյունքում, և ձեզ համար հասկանալի կլինի երևի, թե այդ գումարները մեր նման սոցիալական ծանր երկրում ինչպես են առաջացել, և այդ ինչպես է եղել, որ նման ընկերություններ կարողացել են այդպիսի խոշոր չափի շահումներ ունենալ, շահույթ ունենալ։ 2013 թվականի Հայաստանի 4 հիմնական բուքմեյքերական ընկերությունների Vivaro Betting-ը, Interloton, Goodwin Bet-ը և Եվրոֆուտբոլ ընկերությունների տարեկան հասույթը կազմել է 38.8 միլիարդ դրամ, կամ մոտ 95 միլիոն դրամ, ամենամեծ հասույթը 27 միլիարդ դրամը ունեցել է Vivaro Betting-ը։ Հաշվի առնելով մյուս ընկերությունների հասույթների ծավալները, չի բացառում, որ Vivaro Betting-ի հասույթի մեծ մասը եկել է Արցախ կազինոից, այլ ոչ թե սպորտային խաղերի խաղադրույքներից։ 4 ընկերությունների խաղադրույքներում վերադարձված ընդհանուր գումարը կազմել է 35.3 միլիարդ դրամ, իսկ ընկերությունների զուտ շահույթը 2013 թվականին կազմել է 1.37 միլիարդ դրամ, կամ 3.4 միլիոն դոլար։ Ամենամեծ շահույթը ունեցել է Vivaro Betting-ը 805 միլիոն դրամ, կամ մոտ 2 միլիոն դոլար։ Interloton, որը կազմակերպում է շահումով խաղել, լոտոների միջոցով ունեցել է 538 միլիոն դրամ շահույթ։ Մյուս երկու ընկերությունների ֆինանսական ցուցանիշներից երևում է, որ սպորտային խաղերի վիճակախաղերի կազմակերպումն այդքան էլ շահավետ բիզնես չէ։ Օրինակ, Եվրոֆուտբոլը 13 թվականին ունեցել է 3 միլիարդ հասույթ, մինչդեռ զուտ շահույթը կազմել է 8.6 միլիոն դրամ, իսկ Goodwin Bet-ը 4.8 միլիարդ դրամ հասույթի պայմաններում ստացել է 24.3 միլիոն զուտ շահույթ։ Ընկերությունների նման հասույթների և շահույթի ծավալները արտացոլված են նրանց 2013 թվականի ֆինանսական հաշվետվություններում։ Եվ ուշագրավել, որ բուքմեյքերական 3 կազմակերպությունները, Vivaro Betting-ը, Interloton և Goodwin Bet-ը, արտաքին աուդիտ են անցել միևնույն աուդիտորական ընկերության Legal Audit-ի կողմից, իսկ Եվրոֆուտբոլն աուդիտ է անցել L Audit ընկերության մոտ։ Ինչևէ, այս ցուցանիշները ցույց են տալիս, որ մեր նման սոցիալական երկրում իսկապես այսպիսի ֆինանսական շրջանառություն այդպիսի խաղասրահներում չէր կարող լինել, ակնհայտ է այստեղ, որ սրա հիմնական պատճառը նա է, որ անչափահասները պարզապես օգտվում են այդ խաղասրահներից, և ահա այդ խաղասրահներին մի քիչ, այսպես ասած, կասկածում եմ, որ պատադիր է դարձել անձնագրի ստուգումը, որտեղ յուրաքանչյուրիս է հայտնի, որ 18 տարին լրացածը իրավունք ունի այդ խաղասրահներից օգտվելու, բայց այնուամենայնիվ կասկածելի է, որտեղ բիզնեսը այնպիսի բան է, որ գայթակղում է, և իրենց համար միևնույնն է 17-ի, 16-ի այդ քաղաքացին, թե 18-ի, և ահա նրանց մուտքը հնարավորություն է տալիս մտնելու այդ խաղասրահները։ Ստացվում է այնպես, որ եթե փորձենք ուսումնասիրել այդ տարածքների ներսում տեղի ունեցող խաղատեսակները, մենք կտեսնենք, որ բազմաթիվ խաղատեսակներ կան, որոնք գրեթե կազինոյի խաղասրահներից չեն տարբերվում, և այս բազմաթիվ տեսակի խաղերը հնարավորություն են տալիս անչափահաս երեխային գայթակղվել, և ի վերջո այնպիսի մի տարիք է, որ ինքը դպրոցից, այսպես ասած, սովորած կամ, չգիտեմ, ընկալած աշխարից ընկնում է մի հեքիաթային աշխարհ, որտեղ հնարավոր է խաղի միջոցով հասնել մի այնպիսի գումարների և հաջողությունների, որը իրեն համար կլինի հեքիաթային, և ահա ձգտում է դրան։ Ցավոք սրտի, սա հնարավորություն պետք է տա մեզ նաև ոչ միայն գովազդի մասով արգելումը, այլ նաև վերանայել ընդհանրապես աշխարհագրական դիրքով մեր համայնքներում որքան նման խաղասրահներ կան։ Ես էլ չեմ ասում այն հրապարակային գովազդները, որոնք կան, և մեր ընկերները մատնանշեցին իրենց հարցադրումների մեջ, այլ պարզապես պետք է մենք ուշադրություն դարձնենք դպրոցի, ուրեմն շատ խիտ բնակեցված բնակավայրերի տարածքում սնկի նման աճել են, թվում է, թե մենք ստեղծել ենք աշխատատեղեր, թվում է, թե մենք ինչ-որ մի բարի գործ ենք արել, բայց մյուս կողմից մեր սերնդին մեծագույն հարված ենք հասցրել, որով հաստորեն այս ցուցանիշները նաև խոսում են այն մասին, որ ընտանիքները ընկել են մի ծանր կացության մեջ, և երեխաներին հետ չեն կարողանում պահել այդ խաղասրահներից, որտեղ տարբեր տեսակի, ուրեմն, խաղի տեսակներ կան, էլի եմ ասում,
եւ online խաղի տեսակներ կան եւ նաեւ բնականաբար ունեն իրենց էլեկտրոնային կայքերը, որտեղ գրանցման արդյունքում դժվար է պարզապես ստուգել այդ երեխան անչափահաս է ծնողի անձնագրով է գրանցվում թե ինչպես։ Այսինքն բոլոր պայմանները ազատ կան, որպեսզի անչափահասը գնա սխալ քայլերի։ Հիմա մենք պետք է վերանայենք, փորձենք օգնել նաև մեր ընտանիքներին, մեր անչափահաս երեխաներին, նաև իրենց գիտակցության գալու, որ չօգտվեն նման ուրեմն խաղասրահներից, բայց մյուս կողմից մենք պետք է ուժեղացնենք վերահսկողությունը, արտաքին գովազդների սահմանափակում, պետք է չափի, այսինքն բնակչության քանակով եւ թաղամասերի, չգիտեմ, համայնքների չափով վերանայվելու, արդյոք իրավունք ունենք ամեն քայլափոխին ունենալու այդքան խաղասրաներ, դա դեռ քիչ է, գազալցակայաններում, բենզալցակայաններում նույնպես կան այդպիսի ուրեմն խաղելու հնարավորություններ, որոնք նույնպես տոտոն է, որքան գիտեմ, ապահովում կազմակերպությունը այդ խաղի ուրեմն, չգիտեմ ինչ են կոչում դրանք, խաղի մեքենաներ են, թե չգիտեմ ինչ են կոչում, որով ուրեմն տեղում հանկարծ եթե մարդը գոնե զբաղվի էլի ձերքի հետ, համ գազ ես լցնում մեքենան, համ չգիտեմ ինչ, համ էլ ձերքի հետ մի քիչ էլ գումար տարվի, ինչ է եղել, որ այսպես ստացվում է, այնպես որ մենք խրախուսել ենք այս բացասական երևույթը, եւ մի անգամից մեր երկրում դեռևս սերնդների ենթագիտակցության, դասիրակության եւ կրթության խնդիր ունենք այս տեսանկյունից, մի անգամից լցել ենք ողջ երկրում, եւ մեր անչափահաս երեխաները, երիտասարդները գայթակղված ամբողջությամբ իրենց տան ունեցվածքը տանում են։ Ցավալի բազմաթիվ դեպքեր գիտեմ, ողբերգական բազմաթիվ դեպքեր գիտեմ, որ ընտանիքի ծնողները, մեծերը մեծ ցավ են ապրում, հաճախ համարելով նաեւ դա հիվանդություն, դա հիվանդություն չէ, դա խաղալու մոլուցք է, որը պետք է ուղակի մարդու ենթագիտակցության միջից հանել, եւ ես կոչ կանեի որպես եւ ծնող, եւ որպես մանկավարժ, որպիսի հնարավորինս վերանայել աշխարհագրական առումով, որքան քանակի իրավունք ունենք ամեն համայնքներում, այդքան ուրեմն համարելով ենթադրենք դա բիզնես, այդ բիզնեսի ուրեմն զարկ տալու դրա աճմանը, որի հետևանքները բավականին բացասական են կրթադասիրակչական տեսանկյունից, եւ ընդհանրապես սերնդների վրա ունի բացասական լրջագույն ազդեցություն, եւ գուցե եւ հնարավոր է, եւ կարծում եմ ինչու՞ չէ, կարելի է համագործակցել հոգեբանների, մանկավարժների, կրթության համակարգի աշխատակիցների հետ, որպիսի դպրոցներում գուցե լրացուցիչ ժամերի, դասիրակչական ինչ որ դասաժամերի հաշվին երեխաներին ուրեմն դասիրակելու, որպիսի նրանք զերծ մնան ընտանիքների նման ծանր վիճակի մեջ գցելու հետ կապված։ Ուղղակի միանգամից օգտվելով առիթից ասեմ, որ մենք անպայման կողմ կքվիարկենք, եւ հնարավորինս, եթե հնարավոր է, այլ ավելի ուրեմն սահմանափակելու գովազդների եւ այս խաղասրահների հետ կապված բոլոր տեսակի գովազդները։